Սեպտեմբերի 7-ին տեղի ունեցավ հանդիպում, որին մասնակցում էին զորավարժություններում ներգրավված Հայաստանի, Բելառուսի, Ղրղըզստանի, Ռուսաստանի և Տաջիկստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության և ռազմաօդային ուժերի ու զորավարժության հրամանատարական կազմը։ Ներկայացվեցին առաջիկա աշխատանքները, կատարվեցին հրամանատարական նշանակումներ։ Այնուհետև հանդիսավոր երթող շարահրապարակից հեռացան զինծառայողները գծվելու նախապատրաստական աշխատանքների։ Արդեն սեպտեմբերի 8-ն է։ Վաղը մեր հաշվարկները պետք է գլխավոր փորձնական կրակն իրականացնեն։ Եթե հաջողությամբ հաղթահարեն այս փուլը, ապա ստուգատեսի գլխավոր փուլը ևս սահուն կընթանա։ Եթե ոչ, ապա բավականին ժամանակ դեռ կունենան խոչընդոտները վերացնելու համար։ Ըստ նախատեսված պլանի, վաղ առավոտից սկսվում են սարքավորումների ֆունկցիոնալ ստուգումները ու հանկարծ հրաման է իջեցվում։ Հայաստանի հակաօդային հաշվարկները փորձնական կրակն իրականացնելու են այսօր, ընդամենը 1 ժամից։ Իրավիճակը, ինչ խոսք, առավելագույն լարման է հասնում։ Որքան էլ վստահ լինես քո մասնագիտական կարողություններին, միևնույն է, որոշակի անհանգստություն ու լարվածություն այնուամենայնիվ նկատվում է։ Քանի որ հրամանատարության պլանները փոխվել են եւ այսօր գլխավոր հրամանատարը ներկայանալու որոշել են անցկացնել այսօր։ 1 ժամ բավական է, որ բերենք համարմունքի եւ կրակենք։ Չափազանց պատասխանատու պահ է, եւ րոպե անգամ չկորցնելով մարտական պատրաստականության են բերվում հրթիռները։ Մեր հակաօդայինները կկարողանան արդյոք պատվով դուրս գալ իրավիճակից, պարզ կլինի մի քանի րոպեից։ Первый обнаружить 69-ю. Первый сопровождает 69-ю. Второй сопровождает 69-ю. Первому цель 69 уничтожить. Первый принял. Цель уничтожена, промах в норме. Անձեն աչքով հնարավոր չէ տեսնել, բայց մեր տղաները կարողացան շատ կարճ ժամանակահատվածում մարտական պատրաստության գալ եւ շատ կարճ ժամանակահատվածում իհարկե հաջողությամբ ավարտել փորձնական կրակը։ Փորձնական կրակի հաջողությունը եւս մեկ անգամ վկայեց Հայաստանի հակաօդային պաշտպանության զինծառայողները մասնագիտական բարձր պատրաստականություն ունեն եւ ոչ մի անելանելի իրավիճակ չկա նրանց համար։ Իհարկե խնդիրները միշտ էլ առաջանում են, բայց ստորաբաժանումների պատրաստվածության մակարդակը թույլ է տալի կարճ ժամանակում թերությունը վերացնել եւ կրակը վարել։ Հայաստանի հակաօդային պաշտպանության հաշվարկները ոչ մի որակով չեն զիջում եւ ոչ մի պետության։ Ինքս հետևում էի փորձնական կրակին։ Հայ հակաօդայինների ձեռքերը այսպես ասած չդողացին մարտական իրավիճակում։ Ահա թե ինչու կարծում եմ, որ մարտական առաջադրանքը գերազանց կկատարվի նաեւ գլխավոր կրակի ժամանակ։ Հաջողակորն ավարտվում է։ Գիշերն այստեղ աննկատ է։ Ու մինչ տղաները կնախապատրաստվեն զորավարժության կրակային գլխավոր փուլին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի պետ, վարչության պետ գնդապետ Նիկոլայ Բաբայանը սեպտեմբերի 10-ին մեկնեց Աստրախան մասնակցելու ԱՊՀ անդամ պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի համակարգող հանձնաժողովի հակաօդային պաշտպանության հարցերով նիստին։ Նիստի ընթացքում քննարկվել են հակաօդային պաշտպանության միացյալ համակարգի կատարելագործմանն ու զարգացմանը վերաբերող հարցեր։ Մեծ ուշադրություն է դարձվել նաև ԱՊՀ անդամ պետությունների երկկողմ եւ բազմակողմ ռազմական համագործակցությանը։ Կարևոր կետ էր նաև հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանության տարածաշրջանային համակարգի ստեղծման նախագծի վերաբերյալ միջպետական համաձայնագրերի պատրաստման ու ստորագրման աշխատանքներին առնչվող քննարկումները։ Հաջորդ օրն Աստրախան ժամանեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի գլխավորած պատվիրակությունը։ Նախարարին դիմավորեցին աղոհացով։ Պատվիրակությունը բնականաբար Աստրախան էր ժամանել ներկա գտնվելու Աշուլուկ զորավարժարանում տեղի ունեցող մարտական ընկերակցություն 2011 մարտական հրաձգությամբ համատեղ զորավարժության ակտիվ փուլին։ Հեռվում դիտակետերն են։
Հերթով ժամանում են մասնակից երկրների պաշտպանության նախարարները։ Սեպտեմբերի 12-ն է, գլխավոր օրը։ Երկնքում երևում են ռազմական կործանիչները։ Համատեղ զորավարժությունների մեկնարկը տրված է։ Համատեղ զորավարժության ընթացքում Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի հաշվարկը 100% արդյունավետությամբ կատարեց մարտական առաջադրանք։ Պետությունը միայն այն ժամանակ է հուսալի պաշտպանված, երբ խաղաղ պայմաններում պատրաստվում է դիմակայելու ցանկացած ագրեսիայի։ Այդ պատճառով էլ Հայաստանի զինված ուժերը ճիշտ քայլ են կատարել իրենց հակաօդային պաշտպանական զորքերին ներգրավելով համատեղ զորավարժություններին։ Կեցցեն ձեր տղաները։ Զորավարժություններից անմիջապես հետո մասնակից երկրների պաշտպանության նախարարների տված մամուլի ասուլիսի ժամանակ էլ Սեյրան Օհանյանը ոգևորությամբ նշեց հայ հակաօդայինների գերազանց աշխատանքի մասին։ Շնորհավորանքներով ենք դիմավորում մեր ստորաբաժանումներին ու զինծառայողներին։ Հակաօդային պաշտպանության մեր զինծառայողները կարողացան փառքով կատարել իրենց առջև դրված խնդիրը։ Իսկ շարահրապարակում պարգևադրման պաշտոնական արարողությունն է։ Մասնակից երկրների պաշտպանության նախարարները պարգևատրում են հաշվարկների հրամանատարներին։ Եվ տունդարձի ճանապարհին էլ պաշտպանության նախարարը կիսվեց իր տպավորություններով։ Մեծ պարտություն եմ ապրում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօդային պաշտպանության բոլոր զորամասերի եւ ստորաբաժանումների համար այն առումով, որ վերջին տարիներին մեր իրականացրած խնդիրները մարտական կարողությունների ընդլայնման ուղղությամբ հենց այսպես չի մնում, այն նաև կատարելագործում է առօրյա մարտական ուսուցման ընթացքում։ Հակաօդային պաշտպանության մեր կարողությունները անընդհատ կատարելագործվելու են։ Սա նաև մենք ցույց կտանք եւ զորահանդեսի ժամանակ եւ հետագայում տարվա վերջում եւ մյուս տարիների ընթացքում մենք ձեռք ենք բերելու նոր միջոցներ։ Կատարելությունը սահման չունի, միշտ անհրաժեշտ է զարգացնել։ Սակայն եթե համեմատենք ընդհանուր մյուս երկրների հակաօդային պաշտպանության ուժերի եւ միջոցների հետ, մերոնք գտնվում են բարձունքի վրա։ Գոհ եմ արդյունքներից, մենք կարող ենք ասենք, որ հասել ենք այն մակարդակին, որ հանգիստ կարանք ասենք, որ պատրաստ ենք ցանկացած մարտական խնդիր կատարելու։ Արմանն էլ իր հետ հերթերի բեկոր է բերել հայրենիք։ Հիշատակ, որ հայ հակաօդայինների բարձր մարտունակության վկայությունն է։ Այսօր մենք այդ մի քանի վայրկյաններով ապացուցեցինք, որ Հայաստանի Հանրապետության օդային պետական սահմանները ապահով են ու անառիկ։ Ցանկացած հակառակորդին մենք կարող ենք արժանի հակահարված տալ ցանկացած բային։ Մեր հակաօդային պաշտպանությունը պատրաստ է եւ ունի արժանի մակարդակ։ Այս զորավարժությունների նպատակն էր հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրներում հակաահաբեկչական գործողությունների ու զինված ընդհարումների ժամանակ օդային ուժերի համատեղ գործողությունների կազմակերպումը։ Նպատակն ամբողջությամբ իրականացվեց, ու հայ հակաօդայինները եւս մեկ անգամ ապացուցեցին, որ զարգացման ուղին բռնած մեր զինված ուժերը մշտապես կատարելագործվում են հաղթահարելով ցանկացած խոչընդոտ։